Բարի օր, այսօր կշարունակենք մեր ռուս-թուրքական վանդակը, հաղորդումների շարքը, որը նվիրված է ռուս-թուրքական հարաբերությունների պատմությանը եւ այդ հարաբերությունների մեջ հայ ժողովրդի, այսպես ասած, ճակատագրին։ Այսօր մենք կանադառնանք ռուս-թուրքական հարաբերությունների պատմությանը, շատ կարճ պատմական ակնարկ անենք, բայց ինչ նպատակով դա էլ միանգամից հասկանանք, ոչ թե ինքնանպատակ, այլ փորձելու, որպեսզի փորձենք ստուգենք մեր ունեցած կարծրատիպերը, պատկերացումները այդ հարաբերությունների մասին, որոնք են այդ կարծրատիպերը։ Այդ կարծրատիպը հետևյալն է, որ ռուս-թուրքական հարաբերությունները մշտական կոնֆլիկտի հարաբերություններ են, այսինքն Ռուսաստանն ու Թուրքիան միշտ իրար թշնամի են, միշտ իրար հակառակորդ են, եւ այդ հարաբերությունների մեջ, այդ թշնամական հակառակորդների հարաբերությունների մեջ հայ ժողովուրդն էլ միշտ, այսպես ասած, Ռուսաստանի կողմից պաշտպանյալ, հովանավորյալ ժողովուրդ է եւ նաեւ փրկվող, ռուսների կողմից փրկվող ժողովուրդ է։ Հիմա մենք պետք է փորձենք ստուգել, արդյոք սա համապատասխանում է իրականությանը, մեր այս պատկերացումը, թե ոչ։ Եվ ամենահեշտ ձևը ստուգելու, ամենաճիշտ ձևը դա ստուգել պատմական նյութի վրա, որտեղ այլ ձև չկա այլ ստուգելու այս հարաբերությունները։ Հա, եւ ինչն է այստեղ նաեւ ուզում եմ ավելացնել կարևոր, այս ստերեոտիպի կարծրացած պատկերացման մեջ, որ երբ որ իրականությունը ինչ-որ պահի սկսում է չհամապատասխանել մեր այդ պատկերացման, այսինքն մենք ինչ-որ պահի տեսնում ենք, որ ոնց որ թե ռուս-թուրքական հարաբերությունները այդքան էլ միշտ հակառակորդի հարաբերություններ չեն, այդքան էլ միշտ թշնամական չեն, այստեղ միանում է մի հատ հայկական ծրագիր, երբ որ մենք սկսում ենք ռուսներին բացատրել իրենց շահը, որ այ դուք չեք հասկանում, ռուսներ ձեր շահը, իսկ ինչ եք անում, ռուսը ձեր մշտական, թուրքը ձեր մշտական թշնամին է, իսկ դուք իրա հետ ինչ որ համագործակցության փորձեր եք անում եւ այլն, սկսվում է այս հայկական բացատրական աշխատանքը ռուս քաղաքականության ուղղված, որը իհարկե կողքից դիտված բավականին զավեշտալի է, որտեղ զավեշտալի է պատկերացնել, որ մեծ պետությունը Ռուսաստանի պես չի գիտակցում իր շահ, եւ մենք հայերս ըստ էության քաղաքականապես շատ ավելի անհաջող ազգ, պետք է ռուսներին բացատրենք իրենց շահ։ Հիմա էլ եմ ասում, այս ամինչը ստուգելու համար պետք է պատմական նյութով ստուգենք։ Իհարկե պատմական նյութով ստուգելը, այսպես է, մենք չենք կարող շատ երկար այսպես պատմական դասախոսություն, եթե սկսենք կարդալ այդ հարաբերությունների մասին, դա ամիսներ կարող է տևել։ Դրա համար մենք շատ կարճ, ինչ որտեղ նույնիսկ թռուցիկ, պետք է փորձենք անցնել ռուս-թուրքական հարաբերությունների պատմության վրայով, եւ որևէ կետի վրա մենք այս պահին չենք խորանա, պարզապես կստուգենք, այսպես ասած, սխեմաները։ Մեր խնդիրը այս պահին սխեմաները ստուգելա, ոչ թե մանրամասների մեջ խորանալը։ Եվ կսկսենք պատմական ակնարկը այն պահից, երբ որ ռուս-թուրքական հարաբերությունները արդեն անմիջականորեն սկսում են Հայաստանի հետ առնչվել, որտեղ ռուս-թուրքական հարաբերությունները երկար պատմություն ունեն, բայց մոտավորապես 300-400 եւ ավելի գուցե տարվա, բայց մեր հետ սկսում են առնչվել 1800-ական թվականներից, 19-րդ դարի սկզբից։ Առաջին դրվագը ռուս-թուրքական հարաբերությունների, որը անմիջապես առնչվում է Հայաստանին արդեն, ոչ միայն հայերին, այլև Հայաստանի տարածքին, 1828-29 թվականի պատերազմը, եւ այդտեղից էլ պետք է սկսենք։ Բավականին հեռու կետ է, բայց համբերատար, եթե գնանք առաջ, այստեղ կտեսնենք, որ աստիճանաբար կբացվեն այնպիսի մեզ համար բաներ, որոնք այդքան էլ մեզ կամ չեն պատմում, կամ չեն իմանում, կամ մեր մոտ արդեն գրված չի։ Ուրեմն 1828-29 թվականի ռուս-թուրքական պատերազմը, այստեղ ամեն ինչ դեռ զարգանում է, կարծես թե այն սխեմայով, այն պատկերացմամբ, որը մենք սովորաբար պատկերացնում ենք ռուս-թուրքական հարաբերություններ, պատերազմ։ Առաջի պատերազմն է, որը առնչվում է նաև Հայաստանի տարածքի հետ։ Ռուսական զորքերը խորանում են դեպի Տաճկ Հայաստանի տարածք, ուրեմն համարը գրեթե ամբողջ արևմտյան Հայաստանը գրավում են, մինչև Վերզրում են հասնում, մինչև Մուշ են հասնում, Բայազետ, որից հետո կնքվում է հաշտություն ռուսների եւ թուրքերի մեջ, մինչև, բայց այդ տարածքների մեծ մասը ռուսները չեն կարողանում պահել իրենց մոտ, որովհետև նաև արևմուտքից միջամտությունն է լինում, եւ այստեղ տեսնում ենք, որ առաջին անգամ այս հարաբերությունների մեջ նաև արևմուտքի միջամտություն կա, հա, տվյալ դեպքում Անգլիայի, Ֆրանսիայի, եւ արդեն կնքված վերջնական խաղաղությամբ, Ադրիանապոլսի խաղաղությամբ, Ռուսաստանին անցնում է Օսմանյան կայսրությունից այս մեր Կովկասյան ճակատից միայն Ջավախքը, իսկ մնացած, ուրեմն արևմտյան Հայաստանի տարածքները նորից մնում են Օսմանյան կայսրությանը։ Բայց ինչն է այստեղ հետագայի համար կարևոր, սա արցանագրենք ու գնանք առաջ, որ առաջի դեպքները, ընդհանրապես, երբ որ Տաճկա հայերը առնչվում են ռուսների հետ, բնականաբար ընկալում են դրական, որպես քրիստոնյա պետություն, եւ այլն, դեռ
այդպես հարաբերությունների պատմություն, խորություն չկա, եւ տեղի ունենում արևմտահայերի կազմակերպված մեծ գաղտը տաճկա Հայաստանից դեպի արևելյան Հայաստան, Էրզրումից շատ մեծ քանակով, Բայազետից, Ալաշկերտից, Մուշից, շատ տարածքներ տաճկա Հայաստանի այդ ժամանակ ուղղակի դատարկվում են հայերից, ոնց որ օրինակ Ալաշկերտը, Բայազետը եւ այլևս այնտեղ հայեր չեն ապրում, եւ հիմիկվա մինչեւ այսօր Ջավախքի, Շիրակի, Սևանա լճի ավազանի բնակիչները այդ գաղտի հետնորդներն են, դա գիտենք, բայց դա հետագայում շատ կարեւոր դեր է ունենում, երբ որ արդեն 100 տարի անց ազատագրական պայքարը արևմտյան Հայաստանում ուրեմն ծավալվում է, եւ այդ տարածքների հայերի զրկվելը, հա, ոնց որ ինքը շատ մեծ չափով նպաստում է, որ այդ պայքարը ձախողվի, եւ սա աստեյության կարելի ասել ցեղասպանության հիմքերը այդ ժամանակ են դրվում, երբ որ սկսում է հայաթափվել արևմտյան Հայաստան։ Բայց մենք հիմա արագ անցնենք առաջ, որովհետեւ պետքա դեռ շատ բաներ դիտարկենք։ Այս սրա հետ ամեն ինչ պարզ է, ոչ մի զարմանալի բան կարծես չկար, ամեն ինչ համապատասխանում է մեր պատկերացումներին։ Ինչ է տեղի ունենում հետո, բավականին արագ։ Ուրեմն այս պարտությունից հետո Օսմանյան կայսրության մեջ ներքին խռովություններ են առաջանում, բնական է, պարտությունից հետո, եւ պետք է պատկերացնենք, որ Օսմանյան կայսրությունը այդ ժամանակ դեռ մեծ ընդարձակ շատ տարածքներ էր զբաղեցնում, այդ թվում Եգիպտոսը, եւ սկսում է Եգիպտոսի ապստամբությունը Օսմանյան կայսրության դեմ, որը գլխավորում է Եգիպտոսի այդ ժամանակվա տիրակալը Մոհամեդ Ալին, ինչն է այստեղ հետաքրքիր։ Դա հենց 1000, այսինքն պատերազմից 2 տարի անց, 1831-ին սկսվում է, մինչև 33 թիվը տևում է, սա այսպես կոչված Եգիպտա-Օսմանյան պատերազմ է կոչվում։ Ինչն է այստեղ մեզ համար հետաքրքիր ու կարևոր։ Եգիպտացիների այս ապստամբությունը թիկունքում ուներ Ֆրանսիայի աջակցությունը, եւ շատ հաջող ծավալվում էր սկզբում, ուրեմն եգիպտական այդ զորքը Մոհամեդ Ալի այդ որդին էր, Իբրահիմ Փաշան Սիրան է գրավում, հետո մտնում է Կիլիկիա, Փոքր Ասիա, եւ ի վերջո 1833 թվականին հասնում է մինչեւ Կոնստանտինոպոլիս, եւ արդեն օրակարգային է դառնում Կոնստանտինոպոլիսի գրավումը, եւ ըստ էության Օսմանյան կայսրության վերացումը ընդհանրապես, այդ սուլթանական գահի վերացումը։ Ռեալ այդ բանը Իբրահիմ Փաշան արդեն Պոլսի դռներին է, մի քիչ հապաղում է, որտեղ սպասում է օգնական զորքի գալը։ Եվ ի՞նչ է այստեղ տեղի ունենում։ Ո՞վ է այդ պահին փրկում Օսմանյան կայսրությունը փլուզումից։ Ինչ եք կարծում, ո՞վ է փրկում։ Անգլիան, Ֆրանսիան, չգիտեմ, ով։ Ռուսաստանը։ Այդ ժամանակ Ռուսաստանը միջամտում է, նույն Ռուսաստանը, որը ընդամենը 2 տարի առաջ էր պատերազմի մեջ Օսմանյան կայսրության հետ, Թուրքիայի հետ, միջամտում է շատ կտրուկ ձևերով, զինված ձևերով միջամտում է եւ օգնում է սուլթանին, որպեսզի ինքը այս անելանելի ծանր իրավիճակից դուրս գա, եգիպտական զորքերին ջարդի եւ այս ապստամբությունը ճնշվի 1833 թվականին։ Ռուսաստանը ստացում է, որ փրկում է Օսմանյան կայսրությունը, սա արդեն եւ հա եւ ավելին, ուրեմն դաշնագիր է կնքվում Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ որոշակի ժամանակով, կարծեմ 9-10 տարով, որտեղ կողմերը պարտավորվում են, որ միմյանց հետ ուրեմն ռազմական դաշինք են կնքում, եւ եթե կողմերից մեկի վրա հարձակում է լինում, ապա որպես դաշնակիցներ իրար պաշտպանում են, պահպանում են, բացի այդ Ռուսաստանը որոշակի արտոնություններ է, ինչը շատ կարևոր է, ստանում ուրեմն Պոլսի նեղուցների հետ կապված։ Սա էլի շատ արագ անցենք, բայց ի՞նչն է մեզ համար այստեղ, այս պահին մի պահ կանգ առնենք եւ փորձենք արձանագրել։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ այստեղ հակասություն է որոշակի մտնում, բարթանում է պատկերը։ Եթե առաջին դրվագում մենք տեսնում ենք մեզ համար սովորական պատկեր, ռուս-թուրքական պատերազմ, ռուսները ազատագրում են տաճկա Հայաստանը, ուրեմն մեծ պարտության են մատնում Օսմանյան կայսրությունը, ապա այս երկրորդ արարում, որը ընդամենը 2-3 տարով է ուրեմն առանձնացված առաջինից, մենք տեսնում ենք հակադիր պատկերը։ Մենք տեսնում ենք, որ թշնամի ռուսական կայսրությունը միջամտում է ամենաճգնաժամային պահին, փաստացի փրկում է Օսմանյան կայսրությունը փլուզումից, իհարկե իր որոշակի այսպես արտոնությունների դիմաց, որոշակի բաների դիմաց, բայց փաստը մնում է փաստ։ Այսինքն մենք այստեղ պետք է արձանագրենք, որ ռուս-թուրքական հարաբերությունները այդքան էլ պարզ ու այդքան հասկանալի բան չեն, ինչը մենք պատկերացնենք։ Ինչ է տեղի ունենում հետո։ Մոտավորապես 9-10 տարի այս ռուս-թուրքական ուրեմն դաշինքը ուժի մեջ է մնում, ռուս-թուրքական հարաբերությունների այսպես ասած թավշյա սեզոնը,
Մոտ 10 տարի անց նոր միատափստամբությունը եգիպտական տեղի ունենում 1840 թվականին էր մոտավորապես դա կարծեմ էլի մոտավորապես նույն պատմությունը կրկնվում է հիմա շատ չեմ ուզում խորանալ եգիպտական զորքերի ջարդելով գնում է առաջ այս անգամ սակայն եւ էլի ֆրանսիական աջակցությամբ այսինքն մենք տեսնում ենք որ այստեղ արևմտյան աջակցությունն է մտել Այստեղ Անգլիան է միջը մտում արդեն մաներին, հիմա այս մի դրվագի վրա շատ չեմ ուզում խորանամ, արդյունքային է լինում, որ նոր ուրեմն արդեն երեք պետությունով Ռուսաստան, Ֆրանսիա, Անգլիա միջը մտում են այս խնդրին, եւ Անգլիան է կարգավորում այնպես, որ մի կողմից Ֆրանսիայի ուրեմն շահերն է պաշտպանում, մյուս կողմից Ռուսաստանի փորձում է միջնորդի դեր կատարել նոր համաձայնագիր է կնքվում, որտեղ ի վերջո Ռուսաստանը դուժող է հայտնում, որտեղ այս նեղուցների հարցը, արտոնությունների հարցը նեղուցների լուծվում է հոգուտ բոլոր եվրոպական տերությունների եւ Ռուսաստանը իր մենաշնորհային արտոնությունը կորցնում է։Ինչու ոնց հիմա էլի չեմ ուզում խորանամ, որ անցնենք առաջ, բայց փաստը մնում է այն, որ սրանից հետո նորից ռուս-թուրքական հարաբերությունները մտնում են հաջորդ փուլ, նորից մտնում է կոնֆլիկտային փուլ, որովհետև Ռուսաստանը դժգոհ է մնում այս իրավիճակից, այս իրադարձություններից եւ սկսում է ինչ անել, սկսում է ուրեմն այդ ժամանակ առաջին անգամ Ռուսաստանը արձացել քրիստոնյաների հարցը Օսմանյան կայսրությունում, այսպես կոչված արևելյան հարցը։ Դեռ ոչ թե միայն հայերի, այլ ընդհանրապես արևելքի քրիստոնյաների եւ հատկապես Երուսաղեմում գտնվող ուրեմն բաների քրիստոնյա սրբությունների։ Եվ սա դառնում է աստիճանաբար առիթ նոր պատերազմի, հարաբերությունները լարվում են, սրվում են եւ 1853 թվականին նոր ռուս-թուրքական պատերազմ է սկսվում, սա Ղրիմի պատերազմ է, որը տևում է մինչև 56 թվական։ Այս պատերազմի առանձնահատկությունը որն է։ Այստեղ Թուրքիայի կողմից անմիջապես ոչ քողարկված պատերազմին մասնակցում են արևմտյան տերությունները, եւ Անգլիան, եւ Ֆրանսիան, եւ նաեւ Ավստրո-Հունգարիան։ Բոլորը միասին Թուրքիան էլ հետները 4-ով պատերազմում են Ռուսաստանի դեմ։ Ռուսաստանը պարտվում է այդ պատերազմում, կնքվում է Փարիզի այդ խաղաղության դաշնագիրը, որով Ռուսաստանը ընդհանրապես զրկվում է իր արտոնություններից այդ նեղուցներում Բոսպորի դարտանելի։ Եվ սա հերթական, ուրեմն սրանով հերթական արարն է ավարտվում ռուս-թուրքական ուրեմն հարաբերությունները։ Այսինքն մենք արդեն երրորդ, այսպես ասած, սերիան ենք տեսնում, պատերազմ, հետո համագործակցություն, դաշինք, հետո նորից պատերազմ եւ այս անգամ ռուսական պարտությունը, հա, եւ անընդհատ տեսնում ենք, որ արևմտյան այս գործոնն էլ տարբեր դերվագներում տարբեր դեր է խաղում։ Ուրեմն եթե Ռուսաստանը ու Թուրքիան պատերազմի մեջ են, այստեղ արևմուտքը կարծես ավելի փորձում է օգնել Թուրքիային, իսկ Ղրիմի պատերազմի դեպքում անմիջապես չքողարկված մասնակցում է, երբ որ Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններն են, այսպես ասած, կարգավորվում, հա, այսօրվա տերմինով ասած դաշնագրային բանի մեջ են մտնում, այստեղ հակառակն է լինում, այստեղ արևմուտքն է, այս ոնց որ թիկունքում այն շարժումների, որոնք ուղղված են Օսմանյան կայսրության փլուզմանը, Թուրքիայի փլուզմանը։ Անցնենք էլի առաջ, ուրեմն 3 դրվական ցանկ սրանից հետո, երբ որ Ռուսաստանը պարտություն է գնում ժամանակավորապես ընդհանրապես թուրքական թեման, արևելյան թեման, քաղաքականության Ռուսաստանի այդ միջազգային քաղաքականության օրակարգից դուրս է գալիս, ռուսները իրենց ուժերը այդ ժամանակ կենտրոնացնում են ավելի շուտ դեպի Միջին Ասիա, Կենտրոնական Ասիա, որտեղ ռուս-անգլիական մրցակցությունը այդտեղ է տեղափոխվում եւ Օսմանյան կայսրության խնդիրը, ոնց որ Թուրքիայի խնդիրը մնում է այդ ժամանակ սառեցված, ակտուալ չի լինում։ Մինչև դա տևում է 1870 թիվ, այդ ժամանակ անսպասելիորեն ուրեմն մեր սիրելի կամ ոչ սիրելի գերմանացիներն են մտնում ասպարես, Գերմանիան միավորվում է, Ֆրանսիային պատերազմում ջարդում է եւ Ֆրանսիան էր այն ժամանակվա ցամաքում եվրոպական ամենաուժեղ տերությունը, հա, մինչեւ 1870 թվականների դեպքերը Անգլիան ծովում էր, բայց ցամաքային ամենաուժեղ տերությունը Ֆրանսիան էր եւ Ֆրանսիան էր ըստ էության թելադրողը, հա, ընդհանրապես եւ եվրոպական եւ արևելյան քաղաքականության մեջ եւ երաշխավորողը ռուս-թուրքական այդ հաշտության 1800 Ղրիմի պատերազմից հետո։ Հա, նաեւ ինչն է կարեւոր, այս ընթացքում, երբ որ Ռուսաստանը Թուրքիայից իր
ուշադրությունը շեղում է, Ֆրանսիայի ազդեցության շրջանն է, մինչև 1870 թիվ Թուրքիայում, Օսմանյան կայսրությունում, և ինչ են փորձում անել ֆրանսիացիները, որոշ չափով նաև անգլիացիները, փորձում են ամեն ինչ անել, որպեսզի Օսմանյան կայսրությանը, այսպես ասած, պարտադրեն կամ բարեկամորեն պարտադրեն բարեփոխումներ որոշակի, տնտեսական, քաղաքական և այլն, և այս շրջանում է, որ նաև հայերի վիճակը Օսմանյան կայսրությունում բավականին փոխվում է, ընդունվում է ազգային սահմանադրություն, որոշակի ազգային զարթոնք կա, նաև այդ շրջանում է, որ հայկական գիտակցությունը իր ուրեմն ուշադրությունը այդ ժամանակ ուղում են դեպի Կիլիկիա, Կիլիկիան է ընկալվում որպես, այսպես ասած, հայերի բուն հայրենիք, էլի այդ ֆրանսիական ազդեցության խնդիրն է, որտեղ Կիլիկիայի պատմությունը ընդհանրապես նաև Ֆրանսիայի հետ է իր թելերով կապված, այդ ժամանակ այդ Կիլիկիա երկն է գրվում հայտնի, երթամտեսն եմ Զիմ Կիլիկիա և այլ արվեստի ստեղծագործություններ, գրականություն և այն, սա իմիջիալից։ Նորից վերադառնանք, ուրեմն 1870 թիվն է գալիս, Ֆրանսիան ջախջախվում է, փաստորեն այս վիճակը ստատուս քվոն, որը Ֆրանսիայի գերիշխանությամբ բեր ստեղծվել, վերջանում է և Ռուսաստանը անմիջապես նորից, դրանից հետո իր հայացքը ուղղում է դեպի Թուրքիա, զգում է, որ կարող է նորից գործել այս ուղղությամբ և փորձել ուրեմն Ղրիմի պատերազմի հետևանքները հաղթարել։ Նորից սկսում է ռուս-թուրքական կոնֆլիկտի փուլը, որը ուրեմն զարգանում է, նորից լարումը աճում է, գալիս հասնում է 1877-78 թվականին նոր պատերազմի ռուս-թուրքական, այստեղ էլ եմ ասում, քան որ Ֆրանսիան այլևս թուլացած է, չի կարող միջամտել և ավելին Ռուսաստանի դաշինքն ու հովանավորությունն է փնտրում ընդդեմ գերմանացիների, ինքը արդեն գործոն չի, անգլիացիների այստեղ չեզոքությունը այս պատերազմ ռուսները կարողանում են ապահովել, խոստանալով, որ չեն խորանա դեպի նեղուցներ և դեպի պարսից ծոց, և պատերազմը սկսվում է, էլի նորից հայերի մեջի դեպ մեծ ոգևորություն, ռուսների կողմից բազմաթիվ հայ զորավարներ են, ուրեմն կռվում պատերազմ Ռուսաստանը հաղթում է, նորից տաճկ Հայաստանի մեծ մասը գրավում է, ուրեմն մինչև Էրզրում, իսկ Բալկաններում հասնում է մինչև Պոլիս համարը, մինչև Նեղուցներ։ Եվ սկսվում է նորից այս հաշտության, խաղաղության բանակցությունները, բայց էլի նույն մոտավորապես նույն պատմությունը կրկնվում, անգլիացիները, քանի որ պայմանել էր, որ ռուսները չեն հասնի մինչև Նեղուցներ, չեն միջամտի այդ պայմանով, բայց քանի որ ռուսները հասնում են, անգլիացիները այդ առիթը օգտագործում են, կնքվում և միջամտելով այս խաղաղության, գիտեք, Բեռլինի վեհաժողովն է լինում, մեծ եվրոպական տերությունների մասնակցությամբ, կարճ ասած, որ չի երկարացնեմ, նորից Ռուսաստանը իր նվաճումների մի մասը ստիպված է հետ վերադարձնել, ճիշտ է, Ռուսաստանին այստեղ Կովկասում մնում է այդ ժամանակ Ղարսի բերդը, Ղարսը, բայց Էրզրում և մնացած բոլորը նորից վերադարձում են Թուրքիային։ Այսինքն ինչ-որ չափով Թուրքիային կարողանում են էլի, այսպես ասած, ուշքի բերել արևմտյան պետությունների, Անգլիայի այս դեպքում, որոշ չափով Գերմանիայի միջամտությամբ։ Մեր համար ինչով է կարևոր, այս ժամանակ է, որ առաջին անգամ արդեն հայկական հարցն է ասպարեստելվում, որտեղ Բեռլինի դաշնագրում նաև հայերն են հիշատակում, հայկական հարցն է հիշատակում և պարտադրվում է Օսմանյան կայսրությանը բարեփոխումներ։ Հիմա, ինչ է տեղի ունենում հետո, նորից այստեղ պատկերի բավականին կտրուկ փոփոխություն ենք մենք տեսնում, տեսանք, նորից այս պատերազմի ժամանակ ծանոթ սցենարը զարգացավ, ռուս-թուրքական հակամարտություն, հայերը ոգևորվում են, ինչ-որ հույսեր են ձեռք բերում Ռուսաստանի հետ կապված, բայց ինչ է տեղը, և հա, և նաև պարտադրվում է պաշտոնապես Թուրքիան, որ պետք է հայկական շրջաներում բարեփոխումներ անի, ինչ է տեղի ունենում հետո 1878-ից, հիմա մենք վերցնում ենք մոտավորապես մինչև 1900-ականներ շրջանը, նորից տարօրինակ, այսպես ասած, կամ մեր պատկերացրածի համեմատ տարօրինակ բան է տեղի ունենում։ Հայկական բարեփոխումների հարցը, որը թվում է, թե կամ մեզ է թվում, որ պետք է առաջինը հետամուտ լինել Ռուսաստանը սրան, հակառակն է լինում։ Նորից տեղի ունենում նախ ռուս-թուրքական մերձեցում, հատկապես արդեն, երբ որ Ռուսաստանում կայսրն էլ փոխվում է, այն ժամանակ Ալեքսանդր II-ն էր, Ալեքսանդր III-ն է գալիս, նորից մենք տեսնում ենք ռուս-թուրքական մերձեցում և հայկական բարեփոխումների խնդիրը բարձրացնող տերությունը դառնում է Անգլիա։Ավելին, Թուրքիան և Ռուսաստանը միասին, ճիշտ է, Ռուսաստանը բավականին քողարկված, բայց աստիճանաբար ավելի ու ավելի բաց, սկսում է ընդդիմանալ այս հայկական բարեփոխումների ծրագրին։
Ճիշտ է, պաշտոնական մակարդակում մյուս մեծերությունների հետ, Անգլիայի, Ֆրանսիայի հետ մասնակցում է, փորձում է ուրեմն Թուրքիային պարտադրել, պաշտոնապես, բայց ոչ պաշտոնապես կամ փաստաթղթեր եւ այն ժամանակվա բոլոր աղբյուրներին մենք տեսնում ենք, որ ոչ պաշտոնապես Ռուսաստանին ձեռք չի տալիս հայկական բարեփոխումները եւ ինքը ամեն ինչ անում է, որպեսզի դրանք տորպեդա արի։ Ավելին, այդ շրջանում է, որ առաջին անգամ հայերի վրա ռուսական այսպես այն ժամանակվա, այսպես ասենք, հարուստության կողմից դրվում է անգլիական շպիոնների պիտակ, այսինքն արևմուտքի շպիոնների պիտակ, հայերը հանկարծ հայտնվում են այս իրենց համար նոր իրավիճակում, որ իրենք դառնում են Ռուսաստանի աչքում արևմուտքի շպիոններ։ Հիմա սա անիմաստ է վերլուծել, որքանով օբյեկտիվ է, օբյեկտիվ չի, այնքանով, քանի որ հայկական այդ ժամանակվա պահանջները ռուսական շահերին չեն համապատասխանում, այդքանով էլ հայերը կամա թե ակամա ռուսական ուրեմն պատկերացումով դառնում են արևմտյան շպիոն, միայն այն պատճառով, որ հետամուտ են լինում իրենց ընդամենը ազգային այդ բարեփոխումների խնդիրը։ Եվ այս իրավիճակից բնականաբար Օսմանյան կայսրությունը շատ ճկուն կարողանում է օգտվել, քանի որ իրենք հասկանում են, որ չնայած պաշտոնապես կամ միասնական դիրքորոշում ռուսական, անգլիական, ֆրանսական, որ հայկական բարեփոխումներ իրականացվեն, բայց իրականում նման միասնություն չկա երեքի միջև եւ Ռուսաստանը իրականում չի հետամուտ չի եւ չի էլ ուզում այդ հայկական բարեփոխումների անցկացումը, ժամանակ է, որ Սուլտան Աբդուլհամիդը կարողանում է իր քաղաքականությունը առաջ տանել այդ թվում հայկական ջարդերի, որոնք որևէ պատժի չեն արժանանում, քանի որ չկա այդ միասնական դիրքորոշումը, եւ ի դեպ այդ ժամանակ է, երբ որ այդ հայտնի ֆրազն է ծնվում, որ անգլիական նավերը չեն կարող բարձրանալ հայկական լեռներ, մենք այդ ֆրազը բոլորս լսում ենք, բայց կոնտեքստը չգիտենք, ինչու չեն կարող բարձրանալ հայկական լեռներ, որովհետեւ չկա միասնություն այդ եվրոպական տերությունների միջև, որովհետև ռուսական դիրքորոշումը հակահայկական է, հայանպաստ չի եւ թուրքամետ է, հենց այդ պատճառով է այս ֆրազի իմաստը, որ կան անգլական նավեր, բայց լեռներ անգլացիները չեն կարող, լեռներ ցամաքային ուժը կարող է բարձրանալ, այսինքն սա վերաբերվում է իրական ռուսական քաղաքականությանը։ Մենք միշտ դա ներկայացնում ենք որպես անգլական, այսպես ցինիկ քաղաքականության օրինակ, իրականում սա այլ խնդրի է վերաբերվում, սա ռուսական քաղաքականությանն է վերաբերվում։ Ավելին, այդ շրջանում, ուրեմն արդեն 1890-ականներից զուգահեռ եւ Օսմանյան կայսրությունում եւ ռուսական կայսրությունում զուգահեռ սկսվում է ուժեղ հակահայկական քաղաքականություն, ոչ միայն Օսմանյան կայսրությունում, որի մասին շատ ենք լսել, գիտենք Աբդուլհամիդյան ջարդեր եւ այլն, այլև ռուսական կայսրությունում։ Այստեղ երկու կայսրությունները միավորվում են այս խնդրում, ինչու, որովհետեւ հայերին դիտարկում են որպես վնասակար, այսպես ասած, տար, հեղափոխական տար, որտեւ այդ շրջանում նաեւ հայկական քաղաքական կազմակերպություններն են կազմավորվում, զինված գործոնի են հայերը վերածվում եւ որոշակի վտանգ են սկսում ներկայացնել երկու կայսրության համար։ Հա, եւ ինչու Ռուսաստանը ի դեպ դեմ է հայկական բարեփոխումներին, սա էլ փորձենք շատ կարճ հասկանալ, թվում է թե անդրամաբանական է, բայց իրականում շատ դրամաբանական է, որտեղ Ռուսաստանի խնդիրը այստեղ ոչ թե ինքնավար կամ ինչ-որ անկախ Հայաստանի ստեղծելն էր, դա հակառակ էր ռուսական շահին, Ռուսաստանի խնդիրը այս տարածքները գրավելն էր, իսկ եթե ինքնավար կամ կիսանկախ Հայաստան էր ստեղծում, դա ռուսական առաջխաղացման դեմը ոնց որ արգելք էր հանդիսանում, որտեղ ռուսները կորցնում էին Թուրքիայի ներքին գործերի միջամտելու առիթը եւ այդ առիթով այդ հողերը գրավելու ուրեմն պատրվակը։ Դրա համար շատ դրամաբանական է իրական, որ ռուսները թեկուս քողարկված մեկ-մեկ էլ բաց դեմային հայկական բարեփոխումներին։ Եվ սկսում է ռուսական կայսրության մեջ էլ հակահայկական քաղաքականություն, այդ ժամանակ ուրեմն 1893-ին սկսվում հայկական դպրոցներն են փակվում, հետո սկսվում է հալածանք հայկական բարեգործական ընկերությունների դեմ, ընդհանրապես հայոց լեզվի դեմ, իսկ 1903 թվականին արդեն գագաթնակետի է հասնում, երբ որ եկեղեցական հայ եկեղեցու կալվածքների ուրեմն այդ բռնագրավման կոնֆիսկացիայի օրենքն է ընդունվում եւ դրա շուրջ սկսվում է հայերի դիմադրությունը։ Հետագայում արդեն ռուս հեղափոխության շրջանում սա խորանում է, երբ որ դաշնակցությունն է փակվում, արգելվում, երբ որ ուրեմն տեղի ունենում նաեւ հա այդ ժամանակ նաեւ այստեղ առաջին անգամ մուտք է գործում ադրբեջանցիների, ապագա ադրբեջանցիների գործոնը, այդ հայ-թարթարական ջարդեր կոչվածը, որոնք ժամանակակիցների իսկ բոլորի վկայությամբ ռուսական էլի ցարական այդ բանի այն ժամանակ օխրանկա էր, իրանց ոնց որ անվտանգության կառույցը կողմից հովանավորված
ուրեմն կոնֆլիկտ էր հայերի եւ թաթարների միջեւ եւ շատ ծանոթ մեզ համար սցենարով։ Ինչևէ, այս էլի մանրամասների մեջ չխորանալով, եւս մի հերթական դրվագ ենք տեսնում, հերթական անգամ փոխվում է պատկերը եւ մենք տեսնում ենք, որ նորից Ռուսաստանը եւ Թուրքիան այդ մեր պատկերասում թշնամի պետությունները համագործակցում են իրար հետ, համագործակցում են, այսպես ասած, հակաարևմտյան կարգախոսներով, հիմնականում ընդդեմ Անգլիայի, եւ առաջի անգամը, որ մենք տեսնում ենք, որ հայերն են այստեղ հայտնվում հետաքրքիր, այսպես ասած, կարգավիճակում, առաջի անգամ հայտնվում են արևմտյան շպիոնի կարգավիճակում, ու ոչ թե իրական շպիոնի, այլ ռուսական քարոշչության տեսակետից։ Եվ վերջի բանն էլ, որ այստեղ կարևոր է ասել, այդ ժամանակ է նաև, որ հայատյացության, արմենոֆոբիայի, այսպես ասած, գաղափարախոսությունն է առաջի անգամ ասպարես գալիս, որովհետև ինչ եմ ասում գաղափարախոսություն։ Իհարկե բոլոր ժողովրդների նկատմամբ կան ինչ-որ բացասական ստերեոտիպներ, վերաբերմունքներ հարևան ժողովրդների մոտ, բայց համակարգված, այսպես ասած, տյացություն որևէ ազգի նկատմամբ քիչ է հանդիպում, ասենք կա հրեատյացություն, կա, չգիտեմ, անգլոֆոբիա, ռուսոֆոբիա եւ կա արմենոֆոբիա, օրինակ, ասենք համակարգված վրացաֆոբիա, ես որքան գիտեմ, չկա այդպիսի երկ, բայց արմենոֆոբիան որպես համակարգված երևույթ կա եւ որտեղ է դա ստեղծում, դա ստեղծում է էլի ռուսական քարոշչության կողմից, արմենոֆոբիան որպես երևույթ առաջին անգամ հանդես է գալիս ռուսական կայսրությունում, այդ ժամանակ, չգիտեմ, գուցե անունը լսած լինեք, ռուսմի հրապարակը խոսքար Վելիչկո անունով, որը Թիֆլիսում էր գործում եւ շատ ակտիվ, ուրեմն, այս հակահայկական գրականությունը, հակահայկական մամուլը աշխատում էր եւ ձևակերպում էր այդ հայատյացության հիմքերը, որ հայերը, ուրեմն, այսպես ասած, առևտրական, խորամանկ, բոլորին քցող, այս մի խոսքով շատ վատ որակների տեր ազգ են, եւ սա ձևակերպում է առաջի անգամ ռուսերենով, ռուսական կայսրության մեջ, ռուսական հրապարակախոսության կողմից, պաշտոնապես ռուսական այստեղի Կովկասի, ուրեմն, փոխարկայի կողմից հովանավորվող Գոլիցին անունով, փոխարկաներ ինքներ հովանավորում այդ հոսանքը, եւ հետո նոր այս հայատյացությունը որպես համակարգ, ինքը այս էքսպորտ արվում եւ Օսմանյան կայսրություն, էքսպորտ արվում հիմիկվա Ադրբեջան, բայց հիմքը դրված է ռուսական կայսրության մեջ, ռուսական ռոպագանդայի կողմից, որոշ չափով նաև վրացիների այդ ժամանակվա վրաց ազգվականության աջակցությամբ։ Այստեղ, ուրեմն, կանգ առնենք մի պահ, ամբողջ պատմությունը, ինչպես տեսակ, չկարողացանք բերել հասնել մինչև մեր օրերը, դա հաջորդ անգամ կանենք, շատ կարճ, եթե ամփոփենք, մենք արդեն տեսնում ենք մեկ-երկու բան կարևոր, հա, որ ռուս-թուրքական հարաբերությունը այն պարս թշնամական միայն հարաբերությունները չեն, որ մենք պատկերացնում ենք, հայերի դերը այդ հարաբերությունում այն պարզ միայն ռուսների կողմից հովանավորյալ պաշտպանյալ ազգի, ուրեմն, դերը չի այս հարաբերություններում, եւ մենք տեսնում ենք շատ ավելի բարդ պատկեր, մենք տեսնում ենք մի կողմից ռուս-թուրքական թշնամություն, մյուս կողմից ռուս-թուրքական համագործակցություն, մյուս կողմից էլ երրորդ կողմից մենք տեսնում ենք արևմուտքի դերն է այստեղ շատ բարդ, եւ չորրորդ կողմից մենք տեսնում ենք, որ հայերի դերն էլ փոփոխվող է այս իրավիճակում։ Այստեղ կանգ առնենք, հաջորդ անգամ կշարունակենք արդեն այս կետից։